Պետրոսյան Քնարիկ, 14-29 տեղամասի հանձնաժողովի նախագահ։ Տիկին Պետրոսյան, կխնդրեմ ընտրությունների անդրադառնալ, քանի ընտրատեղամաս է լինելու այս համայնքում և ձեր կոնկրետ համայնքում քանի ընտրող ունեք դուք։ Այստեղ ընտրողների թիվը 1048 է։ Զրոյականի թուղթը հանձնված է, փակցրել են գրանցամատյանում, ամեն ինչ ընթանում է նորմալ։ Առավոտվանից քանի հոգի է արդեն ընտրել։ Երեք չէ, քարտուղար, չորրորդ ընտրողն է արդեն մասնակցում։ Ինչ բացառում եք դուք այսօր, որ ընտրակեղծիքներ լինեն։ Անպայման։ Հաստատ բացատրում ենք, ամեն ինչ կընթանա նորմալ։